Այս տականքները հենց ակտիվանում են հատկապես մեծ Բրիտանիան, երբ որ իրանք շանը ուղարկեցին, օրինակ Արմեն Սարգսյանին, կարծեմ դի առանձին խոսեք, չէ՞ իր մասին։ Այո։ Ես խնդրում եմ իր մասին։ Չկայեմ ստենդափ։ Չէ, առաջիկայում հիմա չէ։ Առաջիկայում ես իրան նվիրված ստենդափ եմ ունենում։ Այս ատոմականի հետ կապված ես գիտեմ, որ դուք դա կարող եք հետևողական, այո, ներկայացրեք, թե ինչ որ աղետ է Ամերիկան մեր գլխին կախել, բայց սայթակում ունեցա, խոստովանեցի, որ պետք է մեռնենք։ Սովից սատկենք, սառնամանիքի մեջ մնանք։ Բայց դրանից մինչև Ամերիկային հասնելը, մենք այս ընթացքում մի հատ ձեռքբերում էլ ունենք, այս պահին ընթանում է, դա Հոպլոյի, Կոլոտ Հովոյի, Խզմալյանի, Հովսեփ Խոշուդյանի, Լուսինե Հակոբյանի նախաձեռնությունը, Եվրոքվեն։ Եվրոպա, բա, հլա մինչև Ամերիկան հեռու են, մենք պիտի Եվրոպային հասնենք, չէ՞։ Հիմա այս մարդիկ նախաձեռնել են այս պահին ընթանում է Եվրոքվեց ստորագրահավաքը, բայց մի թեթև անախորժություն այլ է։ Չգիտեն, թե որ կազմակերպությանը պետք է անդամակցեն։ Թղթերը տարել են, հանձնել են կենտրոնական ընտրական հանձնաժողով 51 հոգի երևելի, որոնք առավոտից երիկուն Եվրոպայի փողերն ուտում են։ Հələ չգիտեն, որ այդ կազմակերպությունը, որի փողերն իրանք ուտում են, ոչ մի եվրոպական միություն։ Թղթերը տարել են, հանձնել են կենտրոնական ընտրական հանձնաժողով որպես Եվրոպայի միություն։ Երբ որ կազմակերպությունը կոչվում է եվրոպական, հիմա գնաց դրանց ասես ՀԱՊԿ ոնց է կոչվում, 51-ն էլ կասեն, հավաքական անվտանգության պայմանագրի կա չես խալվի։ Այսինքն ինչի դեմ որ պայքարում են, դրա անունը երբեք սխալ չեն ասի, բայց այն կազմակերպությունը, որին պիտի 50,000 մարդ իրանց կոչով հետա ստորագրի, չգիտեն թե դրա անունն ինչ է։ Նույնիսկ այն Արտակ Զեյնալյան կա, դրանց մեջի խելոքն է, բայց իր անուն ազգան ճիշտ էր գրել։ Իր անուն ազգան ճիշտ էր գրել։ Ուրեմն այդ նույնիսկ որ կենտրոնական, ես չէ, չէ, ստուգել եմ, նայել եմ։ Այդ նույնիսկ ու նայել եմ ինչ եմ տեսել, որ նույնիսկ այն գրության մեջ, որով ասում է, որ սխալվել ենք այդ կազմակերպության անունը, խնդրում ենք ամենտեղ Եվրոպայի միությունը գրեք Եվրոպական միություն, գրել է մի բլանկի վրա, որտեղ էլի գրած Եվրոպայի միություն, այսինքն բլանկում հլը սխալն է գրել։ Ու այդ նամակի տեքստի մեջ էլ Հայաստանի Հանրապետություն բառը գրել է փոքրատառով։ Իսկապես։ Այո։ Ու սրանք այ ժողովրդին տանում են, որ դարձնեն եվրոպական երկիր։ Սրանք։ Մենք շատ ենք խոսել այդ շնորհավորանքներին, ես հիմա առանձին կանտրատառնամ, հա, Արմեն Սարգսյանն էլ է շնորհավորել։ Այն ինչ էր, այն որ սենց քացուտակ տվեց, քեզ լավ արեց Վազգեն Սարգսյանը, որտեղ Վազգեն Սարգսյանը այն խելոքներից էր, որ շուտ է։ Քացուտակ չի տվել, լավ արտակ է տվել։ Ահա, ինչ գիտեմ, ինչ գիտեմ, ես դենց եմ կարտացել։ Ես ուրիշ բաներ եմ լսել, որ ինչ որ արել է, լավ, Վազգեն Սարգսյանը, ինչ առհասարակ ինչ արել է Վազգեն Սարգսյանը, լավ է, ես չգիտեմ ինչ արել, բայց ինչ որ արել է Վազգեն Սարգսյանը, բայց ես գիտեմ, որ ապտակին։ Ինչ արել է Վազգեն Սարգսյանը, որտեղ Վազգեն Սարգսյանը հայրենասեր մարդեր ու շատ լավ գիտեր, որ բանը, ով է, ինչ է, չնայած դրա գալուց Ռոբերտ Քոչարյանն էլ էր ասել, սա վտանգ է, մի բերեք, կարծեմ զգուշացրել է Սերժ Սարգսյանին, իրան պատառոտում էր Հրանտ Բագրատյանն, ասում էր թյուրիմացություն է, տականքի տակ ինչ էր կա, ինչ իմանանք, որ ենք կա, որ Արցախը կհանձնեն, ինչ ասեց այդ սրիկան, ասես չգիտեի։ Մամուլից եմ իմացել։ Մամուլից է իմացել։ Նախագահը այն բանի հետ բա դուրս է եկել վազելով Թևան Պողոսյանի հետ, հիշում եք, սենց բանալի։ Գնաց հրապարակում հանդիպեց Նիկոլ Փաշինյանին։ Նամակ եք ցույց տալու, այնպես քավորությամբ Թևան Պողոսյանին, այնպես մորքուրությամբ, մորքուրությամբ ավելի շատ, այնպես գնացել էիք բանը եկանում, նա բաներ գրպանից հիշում ես, չմրթած թուղթը հանել էր, թե բանեմ, ես թուղթ ունեմ, թուղթ ունեմ, դավթար ունեմ։ Այդ դավթարը ցույց տվեց, ասես նա երկուսս էլ նույն տեղից ենք։ Հիմա երկուսից տերն էլ նույնն է, ծախելու ենք, իրար հետ ենք ծախելու, հավասար կկիսենք, ինչ ես ուզում, հանքերն էլ հավասար կկիսենք, Արցախն էլ հավասար կկիսենք, Հայաստանն էլ հավասար կկիսենք, ինչ-որ մի պայես եք ասի, յա, Հայաստանն արդեն ես եմ կիսելու։ Այո, արդեն փորձառությունը ձեր մեջ ասած փախի գնա, հենց փախի գնա, հենց իրանով ասած բանա փախի գնա։ Դու գիտեք, չէ, որ գնալուց հետո ամենավտանգավոր մարդկանցից մեկը հաստա, ամենավտանգավոր, ամենամեծ վնաս տված։ Ես առաջարկում եմ ուսումնասիրել եւ հասկանալ, եւ ճշգրիտ կասեմ, հիվանդանոց, հիվանդանոց է բացել եւ ասում են, այսպես ասած, գործընկերային փայաբաժին, ինչպես ժողովրդի մեջ ասում, ոչ ավել, ոչ պակաս, այսօրվա առողջապահության նախարարի հետ։ Լավ եք։ Հա՞։ Այո։ Էս Արմեն Սարգսյանը։ Որտե՞ղ է։
Հայաստանում թե դրսում։ Կամաց գործարան ասեցին, չէ, ոնց է որտեղ է։ Կոմիտասի վերևա, մեկ որ ասեք հիվանդանությանը, ես ավելի ճշգրիտ կիմանամ, ես ձեզ խոստանում եմ, ավելի ճշգրիտ ասեմ։ Ես դրանով առաջ չկան զբաղվում։ Անպայման, անպայման, ես ասում, չէ, ավելի հետևողական պարոն Ղազարյանից մարդ չգիտեմ ես այսօր Հայաստանում, այնպես որ այս անձինք, որը Չարլզը, որ ակտիվանում է, հիշեք, Հայաստանի կործանում Անգլիայի տակ է, այսինքն Ամերիկայի, Չարլզը երբ որ գալիս է, Չարլզը երբ որ շնորհավորում է, երբ որ Չարլզը պայմանական ասած մեզ Բրիտանիան, որտեղ իրենք միշտ եղել են Թուրքիայի քաղորները, ես ամբողջ ծրագիրը իրենց տակ է, ես ծրագիր Հայաստան չկա, ատոմայինը որ պիտի կառուցեն, այդ հենց այնպես է, մի վարկյանում եք պայթելու, մեկ վարկյանում, մի բան հիշացնեմ, որ այս հարցը պիտի ազգային բան դառնա, հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի օրը, նա գտնվում էր, ոչ այդ, ոչ պատաս։ Նա Հայաստանի դեսպանն էր Միացյալ Թագավորությունում։ Ուրեմն Արմեն Սարգսյանը Հայաստանի դեսպանն էր Միացյալ Թագավորություններում, Չարլզը որ գրողիցոցն էր։ Չարլզը զինվորական համազգեստով Թուրքիայում ապրիլի 24-ին մասնակցել է Գալիոպիի ճակատամարտի 100-երորդ տարեդարձի միջոցառումներին զինվորական համազգեստով եւ նստած է եղել Թուրքիայի նախագահի եւ Ադրբեջանի նախագահի մեջտեղ։ Այդ օրը միակ երկիրը Միացյալ Թագավորությունը Չարլզ եւ Ադրբեջան, ուրիշ ոչ մեկ չի գնացել։ Թուրքմենստանը էլ գնա։ Հա, բադուք հարց չունեի։ Ու այդ ժամանակ Միացյալ Թագավորությունում Հայաստանի դեսպան եղել է Արմեն Սարգսյան։ Եվ այդ ժամանակ իր միակ երևի թերևս դիվանագիտական ձեռբերումը որ ունեցել է իր առաքելությունը։ Եվ որ Արմեն Սարգսյանին բերում էին, միակը ես է, ես ստեղից գորում բղավում էի ու ասում էի ու նաև այն Սերժ Սարգսյանի դետորվա իշխանության ուղված, ոչ կարելի այս տապալված սրիկային, ով որ այնտեղ դեսպանա, չգիտեմ, հյուպատոսա, ինչա վերընկած իր օրոք Չարլզը գնում է ցեղասպանության օրը ոչ ավել ոչ պակաս շնորհավոր մասնակցելու տոնելու Թուրքիայի հետ այդ օրը, բա այդպես է լինում Հայաստանի կործանումը։ Գիտեք, չէ, իմ այդպես է, մարուկնանք մարուկներ։ Ինքը երբ որ Միացյալ Թագավորությունը մեր Հայաստանի դեսպան, ես Լեհաստանում ոչ մի դեսպան հավաքի չի մասնակցել։ Գիտեք։ Արտաքին գործերի նախարար տարի մի անգամ եվրոպական երկրների դեսպան հավաք էր անում Եվրոպայի որևէ մայրաքաղաքում, բոլոր մինը ոչ մի անգամ Արմեն Սարգսյանը դրան չի մասնակցել։ Երևանում դեսպան հավաքը, որը բոլոր երկրներից դեսպաններ հավաքում են, նա դրան չի մասնակցել։ Այսինքն ինքը իրան վեր էր դասում, էլի, այսինքն լուրջ միլիոնատեր մարդ ասի, իշ, խոչի գա ասենք նա, դեռ ում հետ նստի, ասի ես էլ եմ դեսպան, նա էլ է դեսպան։ Ահա։